Երկրորդ հարցը առաջին շարունակությունն է, պան քաղաքապետ, մարտում հեռացրել ենք աշխատանքից, ում անունը ճիշտ է ինձ ամենաշատն է զզվելի, կրկին հնչեցնել, արդեն 5 տարի անընդհատ այդ անունը հնչեցնում եմ, ու եթե նույնիսկ մեր քաղաքական թիմը լիներ 100%-անոց իշխանություն Հայաստանի Հանրապետությունում կամ քաղաքապետանում, միևնույն է, ես հրապարակային այդ մարդու զզվանքով իհարկե անունը նորից հնչեցնելու էի, այն մարդը, որին հեռացրել ենք աշխատանքից, որ ամբողջ կոլեկտիվը եկել և վարչության պետին շնորհակալություն է ասել, իրեն չարլեզուներն ասում են, որ պատրաստում եք նորից վերականգնել այն դպրոցի փոխտնօրենի հաստիքում, որից հեռացրել եք, տես հեռացրել եք քաղաքային իշխանությունը, արդյոք դա համապատասխանում է իրականության, ասեք, կոլեկտիվն էլ իմանա, ես էլ իմանամ, արդյոք ինձ համար զզվելի անունազգանուն Արման Անտոնյան անունազգանունով մարդը վերադառնում է նորից ավիամոդելավորողների դպրոցի փոխտնօրեն։ Շնորհակալ եմ, Խաչատրյան, ցավոք սրտի կամ բարեբախտաբար ես չունեմ լիազորություն դպրոցի փոխտնօրեններ նշանակելու, և այս դեպքում նույնիսկ եթե չեմ սխալվում, չունեմ լիազորություն այդ դպրոցում տնօրեն նշանակելու, ես այդ լիազորությունը վերապատվիրակել եմ, եթե չեմ սխալվում, վարչական շրջանի ղեկավարին, խնդրում եմ վարչական շրջանի ղեկավարին այդ հարցը տալ։ Արձագանք եմ վարչական շրջանի ղեկավարին, այո, ասվել է, որ վերականգնի այդ մարդու աշխատանքի, և այն վարչական շրջանի ղեկավարին, որը ներկայացնում է մեր կուսակցությունը, այն մարդուն, որը իր ղեկավարացու, իր խմբակցության ղեկավարին, իրեն դանակահարելու համար դիմել էր ոստիկանություն, ոան սենց խնիատ խեղկատակի մի խոսքով, պան քաղաքապետ, քաղաքապետարանից է գնացել վարչական շրջանի ղեկավարին ասվել։ Շատ լավ, շնորհակալություն, դեպքում հեծանի վակը շել, կավա դրա համարա, չէ, տիկեն Խաչատրյան, հուսանք չէ, չէ, սենց ասեմ, եթե ուզում եք ես անձամբ զբաղվեմ ես դեպքով, ես անձամբ ես դեպքով կզբաղվեմ, բայց խնդրում եմ նաև վերջում ուղակի գիտություն ընդունել են որոշումը, որը ես կկայացնեմ, եթե վերադարձնում եք ինձ համար։